Այսօր, այսօրը հաղթանակի օրը, երևի թե ամենավառ, ամենահիշելի օրերից մեկն է, ոչ միայն հայ ժողովրդի համար, եւ նաեւ խորհրդային միության, եւ նաեւ եվրոպական համաշխարհային շատ ժողովուրդների համար, որոնք որ կերտել են այս հաղթանակը, եւ կարծում եմ, որ մենք մեր հարգանքի տուրքը պետք է մատուցենք հայրենական պատերազմի բոլոր մասնակիցներին, նրանց պայքարի շնորհիվ է, որ երկարատև խաղաղություն է ստեղծվել համաշխարհային մակարդակով այս տարիների ընթացքում, եւ նրանց պայքարի շնորհիվ է, որ մենք կարողացել ենք դաստիարակվել նրանց քաջագործություններով, սխրագործություններով, եւ նաեւ տանել հաղթանակ Արցախյան գոյապայքարի ժամանակ, եւ այս տոնը մեր համար դարձնել երատոն, հաշվելով նաեւ, որ մայիսը հայ ժողովրդի համար հաշվում է որպես հաղթանակների ամիս. Մենք ազատագրեցինք Շուշին, որպես հայոց հինավուրց բերդաքաղաք, ստեղծվեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակը եւ կարողացավ հայկական զինուժի, հայկական ստորաբաժանումների կամավորականների հետ միասին նաեւ տանել հաղթանակներ Արցախյան գոյապայքարի ընթացքում, ազատագրել Արցախը։